Այդ արվեստի թանգարանը հիմնվեց 77 թվականին, նախորդ դարի։ Այն մթնոլորտում, երբ որ փաստորեն ավանդական ամբողջ համակարգը արհեստագործական, փաստացի վերացել էր։ Եվ խնդիր կար սկսել սկզբից և ստեղծել հիմնադրել ազգային այս դեպքում կոնկրետ փայտարվեստ։ Եվ նպատակը փայտարվեստի թանգարանի հենց դա էր ի սկզբանե, վերականգնել փայտարվեստի ավանդույթները ժողովրդական, և բարձրացնել դա մի նոր ընկալման մակարդակի վրա, որը արդեն բնորոշ է ազգային արվեստին։ Ստեղծման ժամանակ թանգարանը կոչվում էր փայտարվեստի ցուցասրահ։ Ես թանգարան եկա 79 թվականին 12 տարեկանում, հայրս մշակույթի նախարարությունում թանգարանների բաժնի պետն էր, և փոքր ժամանակից թանգարաններում եմ մեծացել ընդհանրապես։ Փայտի հանդեպսերը շատ վաղուցամտս եղի, փոքր ժամանակ, ընդհանրապես փայտը որպես նյութ շատ եմ հավանում, ջերմությունը փայտի և փայտի կենդանությունը, քարնելա կենդանի, ընդհանրապես ոչ կենդան նյութ չկա, բայց քարի կյանքի ցիկլը մարդու կյանքի ցիկլի հետ համատեղելի չի, դու չես զգում իր փոփոխությունները քո կյանքի ընթացքում, փայտի կյանքի ցիկլը, ծառի կյանքի ցիկլը համատեղելի է մեր կյանքի հետ, մենք իրան ավելի ենք ընկալում որպես կենդանի։ Ցանկացած արեստ ելնում է հենց նյութի առանձնահատկություններից, շատ նշանակություն ունի եփասղոցած փայտը, անգամ ինչ բարձրության վրա է աճել, ընդհանրապես փայտը սղոցում են ուշ աշնանական վաղ ձմռանը, որովհետև այդ ժամանակ ծառը ազատվում է իր մեջի հեղուկից, որպեսի դիմակայի ցրտերին, և մեջը փաստորեն խոնավությունը քիչ է, և ինքը որպես փայտանյութ ավելի որակով է լինում, որովհետև հետո ավելի հեշտ է մեջից այդ խոնավությունը հանել։ 12 տարեկանից արդեն 39 շուտով 40 տարի կլինի, որ ես թանգարանի հետ իմ կյանքը կապված, առաջի 6 ամիսը միայն նկարում էի, դա ինչի համար է պետք, որպեսի այդ ձևագոյացումը, զարդանախշի կոնցեպցիան մտնի քո մեջ, որ դու դա մարս ես, դա ստեղծում այն արժեքային հիմքը, որը քեզ հետո թույլ չի տա շեղվել, ասենք ազգայինից, դա շատ էական է։ 6 ամիս հետո նոր ինձ թույլ տվեցին փայտին կպնել, մինչև այդ մենակ շու շատ խտում էի ուրիշների գործերը, արդեն սկսեցին սովորացնել կոնկրետ փորագրությունը, հետո ուսանողական տարիներին արդեն երևի երկրորդ թե երրորդ կուրսից ձևակերպվեցի ու դասերից հետո աշխատում էի։ Այն ժամանակ թանգարանում կենդանի վիճակ էր, այցելուն գալիս էր ու նայում էր ոնց է սարքվում, ասենք փորագրությունը, իր սղոցելը, տաշելը և այլ։ Ցանկացած արհեստում կա զարդի իր լոգիկան, ցանկացած նյութ ելնելով այդ նյութի հատկություններից ունի որոշակի տեխնոլոգիա այդ նյութը մշակելու։ Եվ այդ որոշակի տեխնոլոգիան թելադրում է նաև զարդաձևը։ Դաղդղանը չարաշկիս պահպանակա, որը տարածված է տարբեր ժողովրդների մեջ, բայց այս ձևով, այս տարբերակով ու այս անվանմամբ հայերի մոտ է միայն, կախում էին և տանսյունից, և անասունների վզներից, և երեխայի օրորոցին էին կապում։ Ընդհանրապես սիմվոլիկան զարդամոտիվների հիմնականում իհարկե տիեզերական է, շատ արևային սիմվոլներ կան, լուսնային սիմվոլներ կան, կան ժամանակի հետ, ցիկլի հետ կապված, այսպես կոչված այդ հավերժության նշանները, օրինակ գաթանախշերի հետ կապված, գաթանախշերը լինում էին փայտից, կավից, քարից, գաթայի վրա դաջում էին որոշակի զարդ, և օրինակ տոներին, երբ որ ընտանիքից ընտանիք այդպիսի ավանդույթ կար, փոխանցում էին գաթան որպես ընծա, որպես նվեր, ասենք տոնի, վրայի զարդից արդեն հասկանում էին, որ ընտանիքից է դա, որ գերդաստանից է դա, այսինքն ինքը մեծ այսպիսի աշխարհ էր, մեծ տիեզերք էր, որը մենք հիմա փրթիկներ ամենաց այդ ամեն ինչից։ Էլեմենտները բոլոր ժողովրդների մոտ զարդերի նույն են, ընդամենը էլեմենտների կոմբինացիան, կոմպոզիցիան, ներդաշնակության, ասենք հիմունքները և այլան է դրանով ա տարբերվում,
շունչով է տարբերվում, էլի ամեն ժողովրդական արվեստ իր շունչն ունի։ Փայտ արվեստը դա մեխանիկական, տեխնիկական հմտություն չի։ Դա փոխանցում է դարերով կուտակված մշակութային ընկալումների ձևագոյացման, զարդարվեստի և ընդհանրապես հայկական մշակութային կոդի հետ կապված ամբողջ ժառանգությունը փոխանցում է այսօրվա սերունդներին։ Ժողովրդական մշակույթը ազգի մշակութային իմունային համակարգի հիմքն է և հետագա զարգացման պայմանը։